ama şat kare var mı? Zer kaloga zer rejissor ne verse ayran petke. İnç hış. Ay bas pa mir optrek do ke demanek. Kaloga va karara ole la tapela. İnç es kotrel. Arme. Hamatsa sefe. Yeserek aystek nastat şey laf çem xamel. Yes xamelim aystek yestet sem yesho. İs kinç es kotrel. Ay bas xamelu zamanak vor şat xamel inç en kotrel ay tagasa. Arasa. Arasa inç es kotrel. Մեկնեցեքիր եւ հարցրեք Յուլիա Տիմոշենկոին թե ով է եղել Ժիրիկը իրանց այդ նարնջագույն հեղափոխությունից առաջ։ Դու մեկնեցեք եւ հարցրեք։ Փաստորեն դու ճանաչում ես Յուլիա Տիմոշենկոին։ Այ շատ մոտ այս մի ես ու Յուլիչկա ֆրիսկ դու քիփ շատ մոտ։ Ինչ է իրանում Ուկրաինայում դու։ Ինչով էիր զբաղվում։ Ես բիզնեսմեն եմ։ Կներեք։ Ես բիզնես եմ։ Ինչ բիզնես։ Ես փոխանակում եմ Գևորգ ջան։ Ուկրաինական զալո հայկական ժողովրդական ավելուկի հետ ավելուկը զալո զալո ավելուկը դեռ բիզնես փողը գալիս էր Գյորգյոր իստու եւ Տիմոշենկոն համապատասխան զույգ էիք այն ժամանակ։ Միան պայման բայարքե մենք իրար հետ ընենց էինք սազում ոնց որ ռակը գարեջրի հետ ոնց որ ծտի արաղը խաշի հետ ոնց որ այդ այդ թաթով արոնգի ժորը փախմելայի ժամանակ պատկերացրեք մենք այսպես ենք Սերտաճել են գիրեր յաթի բեկո խայու վիճակներով այսպես։ Իսկ նա հիշում է ձեզ Տիմոշենկոն։ Իհարկե դուք չեք նկատում որ նա ինձ միջի հրմա սիրո՞ւմ։ Ինչպես պետք է նկատեմ։ Այ դուք չեք դեվոր դուք չես նկատել։ Ես չեմ կասկածում։ Դեվոր ես չեմ, մի քիչ աշկերով պետք է նայեմ։ Որ նայեմ եք իրան ցերես որ դուք չեք նկատում են իրան այն գլխի զարմարը ոնց որ մեր հայկական ավելուկը չլի այդա սաղայս դոլոպատը։ Ավելուկը բացատածը գլխի նրան։ Դուք գնացեք Դբիլիսի։ Ինչի մեկնենք Դբիլիսի։ Մեկնենք Դբիլիսի, ապրես։ Եվ ոչ, հարցրեք Նինո Բուրջանազեին։ Ես արդեն հարցրել եմ Սաակաշվիլին։ Սաակաշվիլի դես բան, Սաակաշվիլի մվիլի բան։ Լավ, լավ, լավ։ Ուչկայք մեզի բարեն։ Մյուր հավլաբարում նստած լավ խմում էի պոզերով, պոզերով լավ խմում էի, մեկ էլ մտավ Նինո Բուրջանազեին ախրանայի հետ, այդ աղջիկներում հետ որ նոր ես ասի որ խմում էի Սաղ փախան վախից վայ մե դեդա what is this ասելով սաղ վայ մե դեդա what is this վայ մե դեդա դուրս եկա փախան այո դե բնական կանաբար ինձ իկապորտաս ինչպես ասում են տեղը դրեցրու դեպորտը ես մեր վլադիկը Վերջերս պապիկից ժառանգություն են ստացել։ Ինչեր, ինչեր։ Պապիկից ժառանգություն են ստացել։ Մեծ ժառանգություն էր։ Չէ, Հայաստանում չգիտես ժառանգությունը շատ չի լինում, մոտավորապես 5-5% մոտավորապես 6%։ Գևորգի մագազկը է, ինչի՞ ասես։ Բարա, զարգացած մարդը չէ, տետոնես խոսում։ Սա էս բիզնեսը, մենք հիմա ժառանգությունը թողեք։ Ինչեր։ Գրքերը թողեր, գրադարան է թողեր ժառանգությունը։ Կարդացիք։ Կարծացինք, ոչ չարացինք։ Գևոր ես ասեմ, այդ գրադարանը փոխանակեցին 2 լիտր մաքուր ռուսական դասական գրականության հետ։ Այդ ամբողջը եւ տակը կարծացինք ուղի 45 րոպեում։ Դա առաջարկում եմ։ Ինչ կենացը։ Կանանց կենացը։ Կանանց կենացն է փոշը։ Լավ կենացած։ Գևոր, փոքրեմ արտահայտվիր, հետո Ժիրիկ կա։ Դասը դու ես գասեմ։ Կանանց կենացը։ Մենք կարող ենք ինացը։ Այո։ Գևորը շատ է։ Ես մի քիչ կխոսեմ, Գևոր։ Ես էլ կասեմ։ Այդ ես դուք իմ կյանքեմ դարձ մոտ կյանքը տեսնում եք։ Դրաမှာ ես ուզում եմ որ այս խավարի եւ մատուցյան մեջ խմենք այն կանանց կինացը, ով որ մեզ լույս է տալիս։ Լույս։ Եկեք խմենք։ Ահա, լույս։ Խմենք այդ կանանց կինացը։ Նախած գարուն ես, դու էլ գիտես իմ սոնիկ ջան, ինչ մամա ունես, ես ինչ չխփես, լաց կլինեմ ես, դու էլ գիտես իմ զոքաշան, ոչ եմ սիրում քեզ, արա վայ, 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 արա վայ, վայ, Ժիրիկը գալի, վայ, Sonic sprava so kach meshte gashilor kefas labor tonem gales halumen balkon im na mantagon des on cenne hom vonte muzom yes gevorjateram zokan chis tarum ara vai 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 ara vai vai chat jire ganale vai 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 v
դժվար է տում գալո պահին, նորից կտեր եմ տալիս իմ յարին, ինչի հավատում սոնի կսկրգին, հավատում ա իրա մունդար մամային, բայց խմել է անհնար բան է, եթե զոկան չտ ատենց հայվան է, բայց չհարպիլ է շատ դժվար բան է, եթե սոնի կտ քերոտ նման է, եթե սոնի կտ պետի նման է, կանգնի կյանքիս կարուսել, Zokancis dardis ez yerknem yusel De jepta bahtim tsxrovats Tokh vor andarti zokancis katagats Tokh vor andarti zokancis katagats Tokh vor andarti kontirosh mir zasul zokancis katagats Erika drantsen chi astor shavina ke karar